Ես չեմ խոսելու Հրաչ Թովմասյանի երեկվա հարցազրույցից, բայց ինչ խոսք ինձ համար ևս ցանկալի կլիներ, որ պարոն Թովմասյան այսօր ներկա լիներ, և ես ինքս իմ հարցադրումները հնարավորություն ունենայի հղելու իրեն։ Բայց ես կցանկանամ մի փոքր ավելի մանրամասն և պարզ ներկայացնել իրավիճակը, և գուցե կրկնվեմ նաև, որովհետև արդեն իսկ իմ բոլոր գործընկերների կողմից ամենատարբեր մտքերը հնչեցին։ Որոշման նախագծի մեխը էական կարգապահական խախտումն է։ Այս մասով ՍԴ-ի մասին օրենքի 12-րդ հոդվածի 3-րդ կետը հստակ սահմանում ունի։ Տարընկալումներից խուսափելու համար ես կընթերցեմ դրանք։ Էական կարգապահական խախտում է. Սահմանադրական դատարանի դատավորի, սահմանադրական դատարանի նիստերից առանց հարգելի պատճառի 1 տարվա ընթացքում 3 և ավելի անգամ բացակայելը, երկու նկատողություն կամ 1 խիստ նկատողություն ունեցող սահմանադրական դատարանի դատավորի կրկին կարգապահական խախտում կատարելը, երրորդ սահմանադրական դատարանի դատավորի այնպիսի արարք կատարելը, որը վարկաբեկում է սահմանադրական դատարանի հեղինակությունը կամ որն անհամատեղելի է դատավորի պաշտոնի հետ։ Ստացվում է, որ եթե նույնիսկ ներկայացված իրավական ակտը դիտարկենք այս տեսանկյունից, ապա էական կարգապահական խախտման հայտնի դառնալու վերջին դեպքը գրացվել է Սույն թվականի հունիսի 21-ին, այսինքն ավելի քան 3 ամիս առաջ, ինչի մասին ես նշեցի նաև պարոն Գրիգորյանին ուղված իմ հարցադրման ժամանակ։ Եվ, պարոն Գրիգորյան, ես կարծում եմ, որ պետք չէ այս դեպքում խաղալ հայտնի դառնալ բառակապակցության վրա, քանզի այն ևս չափազանց հեշտ մեկնաբանելի է։ ԱԺ կանոնակարգ սահմանադրական օրենքի 109-րդ հոդվածի 4-րդ մասը հստակ սահմանում է, որ ազգային ժողովը կարող է որոշման նախագիծ ներկայացնել խախտումը կատարելը հայտնի դառնալուց հետո երկշաբաթյա ժամկետում։ Քանի որ իմ հարցինի պատասխան դուք որպես օրինակ վկայակոչեցիք բանավոր ընթացակարգով տեղի ունեցող քննությունը, ես ստիպված եմ հիշեցնել, որ մենք այս պահին գործ ունենք գրավոր ընթացակարգի հետ։ Հունիսի 21-ին աշխատակարգային որոշումից հայտնի է դարձել, որ Հրաչ Թովմասյանը մասնակցելու է գործի քննությանը, քանի որ չի քննարկվել նրա մասնակցության անհնարինության հարցը։ Այսինքն, մինչ ձեր կողմից վկայակոչված սեպտեմբերի 6-ը ձեզ հայտնի է եղել այդ մասին։ Իդեպ, այս մասին վկայում է նաև դեռևս օգոստոս ամսին հրապարակված Վահե Գրիգորյանի նամակը։ Հետևաբար պնդում եմ, որ Սույն որոշմամբ հանդես գալու ձեր իրավունքի ժամկետը սկսել է հոսել հունիսի 21-ից։ Եթե դուք ծանոթանայիք սահմանադրական դատարանի պաշտոնական կայքում հրապարակված աշխատակարգային որոշմանը հունիս ամսին, ինչպես օրինակ փաստաբաններն են ծանոթանում ազդարարի ծանոթություններին, ապա կարծում եմ մենք այս պահին ԱԺ ամբիոնից ժամկետներ ճշգրտելու խնդիր չենք ունենա։ Ես հասկանում եմ, որ իրավաբանությունը տարատեսակ մեկնաբանություններ է թույլ տալիս նույն դրույթի վերաբերյալ, բայց նաև ուզում եմ, որ պարոն Գրիգորյան ճիշտ հասկանանք իրար։ Եթե նույն փաստը ինձ հայտնի դառնար օրինակ 3, դա ոչ մի կերպ ինձ թույլ չի տալիս գործընթաց սկսել 3։ Հայտնի դառնան նշանակում է դարձնել հանրամատչելի, այսինքն տվյալ դեպքում տեղադրել սահմանադրական դատարանի պաշտոնական կայք էջում, ինչը տեղի է ունեցել դեռևս հունիս ամսին։ Եվ ես ինքս էի պարտավոր ծանոթանալ հանրային հրապարակմանը, և ես վստահ եմ, որ ով դուք այս մասին քաջատեղյակ եք։ Ուստի կրկնում եմ, առնվազն այս հիմքով երկշաբաթյա ժամկետը խախտված է։ Եվս մեկ բան, մինչ այս բան պահը որոշման նախագծում արտացոլված է, և նաև ձեր խմբակցության տարբեր ներկայացուցիչների կողմից մամուլում հարցազրույցներում, և եթե չեմ սխալվում, Տիկին Բաղդասարյանը այսօր ԱԺ ամբիոնից ևս նշեց, որ Հրաչ Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու համար առկա է 4 հիմք, մինչդեռ դուք ձեր ելույթում և խոսքում, չհերքելով, որ անցել են մնացած 3-ի ժամկետները, նշեցիք, որ մնացած 3-ը հանդիսանում են փաստեր, ոչ թե հիմքեր։ Հիմա ինձ մոտ նորից տրամաբանական հարց է առաջանում։ Ներկայացվել է տարբեր գլուխներով 4 հիմք։ Հիմա ի վերջո մենք ունենք 1 հիմք, թե 4։ Ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ այս հարցում ԱԺ-ում լայն կոնսենսուս էր ցանկալի, ապա եթե ուզում եք իմ անձնական կարծիքը իմանաք,
Այո, ես կարծում եմ, որ դա լիովին հնարավոր տարբերակ էր։ Եվ ինչպես իմ գործընկերները մինչ այս ասացին, եթե ի սկզբանե նպատակ էր դրված նման, կարծում եմ կարելի էր սկսել քննարկում բոլոր երեք խմբակցությունների հետ, քննարկելով բոլոր իրավական հիմքերը, եւ գուցե վերջնական որոշման նախագիծը շատ ավելի ծանրակշիռ եւ հիմնավորված կլիներ իրավական առումով, որի պատասխանատվությունը մենք մեծ սիրով կկիսեինք։ Իսկ եթե չկար նման նպատակ, ապա կարծում եմ, այս պահին առավել եւս դուք որևէ խնդիր չունեք։ Միայն ձեր խմբակցության քվեարկությամբ դուք կարող եք միջնորդել այս հարցը ՍԴ քննության։ Ուստի ես կոչ կանեի, կխնդրեի իմ բոլոր գործընկերներին, որպեսզի քաղաքական մշակույթի եւս մեկ նոր տարներ դնենք մեր խորհրդարանական աշխատանքներում։ Այն է, հարգանքով վերաբերենք խորհրդարանական բոլոր խմբակցությունների կայացրած որոշումներին եւ խմբակցություններին արված կոչերից եւ հորդորներից առհասարակ զերծ մնանք։ Կցանկանայի վերջում նաեւ անդրադառնալ բոլոր այն գործիչներին եւ լրատվամիջոցներին, ովքեր ԲՀԿ որոշումից մեծ ուրախություն ապրեցին եւ շտապեցին հանդես գալ ԲՀԿ-ին չակերտավոր ասված սատարող հայտարարություններով։ Հարգելիներս, ԲՀԿ-ն ձեր պաշտպանության կարիքը առավել քան երբևէ չունի։ ԲՀԿ-ն դեռ նախորդ գումարման խորհրդարանում բավարար պատասխանատվության զգացում ուներ, որպեսզի դեմ քվեարկեր Հրայր Թովմասյանի թեկնածությանը, ինչը եւ արել է։ Ասեմ ավելին, այսօր առավել եւս նրան չենք համարում սահմանադրական դատարանի նախագահի լավագույն մարմնացումը։ Եվ բոլորովին չեմ բացառում, ինչպես արդեն իմ գործընկերները կրկին նշեցին, որ վաղը մենք ինքներս կարող ենք նախաձեռնել նմանատիպ գործընթաց, միայն թե բավարար իրավական հիմքերով եւ օրինականության տիրույթում։ Իսկ վերջում, եթե կուզենեք անկեղծ իմ կարծիքը ասեմ, ապա ես կարող եի այսպես այս հարցը հարցապնդում անել։ Սիրելի իշխանական գործընկերներ, ուզում եք Հրայր Թովմասյանի լիազորությունները կասեցնելու գործընթաց սկսել, շատ լավ, միայն թե դա անենք հեղափոխական արժեքով, օրինական ճանապարով, որն այս դեպքում սահմանադրական օրենքի ժամկետը չխախտելն է, քանի որ հենց այս օրերին տեղի ունեցող իրադարձությունները եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ նոր Հայաստանում բոլորս մեր գործողությունների համար վաղ թե ուշ պատասխան ենք տալիս։ Շնորհակալ եմ։